Իմ ընկերոջը Գագիկ Բարսեղյանին բոլորը ջագ են ասում։ Եթե մեր քաղաքում որևէ մեկին հարցնեք, թե ով է Գագիկ Բարսեղյանը, նա հավանաբար ուսերը կթոթվի ու կհեռանա։ Իսկ եթե հարցնեք, ով է ջագը, ամ ջագ։ Երևույթ է։ Հա, ղազմա։ Ճանապարհը դեպի ռոք։ Կոլորիտ։ Ջագ։ Մարտ պատմություն։ Ջագ։ Բամբիրն է։ Հայկական ռոք։ Ջագ։ Ուղղակի կասեմ լեգենդ։ Ինչու ճակ, մանկական բանկը էլ դրա մեջ պատանի հասակում մենք Rolling Stones-ը ենք ընդօրինակում շատ։ Մի ճակերը դե Rolling Stones-ի լիդերն էր, ես իմ ոտ ստացվում էր, լավ կոպինի քավեր երկում էի էլի, դես ճակերը տարիների ընթացքում ճակ տարավ, հետո քանի որ գակ, ճակ, գագիկ, ճագիկ, տենց բերնումա, բայց այդ անունի շուրջի ինչ անուն ասես, էլ ճագու, էլ ճագա, էլ ես իմ, էլ կաչ, հումորները էլի կապված, այդպես ճագ մնաց էլի։ Ճագ, ինչպես է ծնվում երգը։ Ա, երգ ծնվել է, դա մի հատ անբացատրելի պրոցես է, որը բառը երաշտա, ինչ-որ սինթեզ է, տարբեր ժամանակներ, ստացվում է երգերը, օրինակ, շատ արագ է ստացվում, միջալից ես նկատել եմ, այդ երգերը ավելի նենց ընդունված երգեր են, որ շատ միշտ չի եղել։ Օրինակ ես առաջին երգն եղել է Թումանյանի Քարյակները, որը 15 տարեկանից մինչև առ այսօր ես մտածում եմ այդ մասին, 20 ձևի երաժշտական ձևակերպումներ եմ արել, եզրահանգման եկա, որը ձայնագրվեց, բայց էլի իմ մեջ կա ինչ-որ այդ փնտրտուքը, այդ երգի, այդ երգը իմ համար լավ օրինակ է, ոնց է ծնվում երգը, որը տարիների հետ ճաշակն է փոխվում մարդու, բառը մտածողությունն է փոխվում, տարիներ առաջ որ մի բառ երգել ես, հիմա թվում է ոնց որ հնչողությունն է ինչի, որտեղ մեր հայերն էլ այնպես մի հելաստհապած հնչող լեզու չի, որ ասես հոմանիշներով անով գտնես էլի, դրա համար բառը շատ կարևոր է, ես բառին շատ տեղ եմ տալ, տեքստերին շատ տեղ եմ տալ, որ բացի իր անմիջապես դի հնչող լինի, ավելի շուտ կասեի, որ իմ մոտ, անձամբ իմ մոտ մի քիչ երկը տեքստային է սկսվում ու ծնվում էլի։ Բող քաղաքում կյանքը շատ է, շատ է դառնացել բող քաղաքում, բայց ինչ որ հիմա ինձ պետք է, մի հատ տաք բլուզ, սև սև բլուզ, այդ անդր փողը տալու, այդ անդր պապիրոսի, այդ անդր փողը տալու, այդ անդր խանիչքի, այդ անդր փողը տալու, այդ անդր լրբերի, այդ անդր փողը տալու մանկայ ֆերի, այդ անդր փողը դուր, սև սև բալուզին։ Քո ասելիքը։ Դե ասելիքը ինչ ասեմ, ամեն մարդ ինչ որ բան ասում, ես էլ ուզում եմ բոլորի պես ասեմ, չգիտենք ստացվի թե չի ստացվի, այդ ասելիքը, ասելիքը երևի լռությունն է էլի, եզրահանգումը լռությունն է, ամենա լավ երգն ու ամենա հնչեղ երգն է լռություն, լռությունն է ձայնունի, լռության մասին ենք երգում էլի երևի բոլորս։ Ճակ, ում համար է քո երգը։ Իմ համար, իմ նեղ շրջապատի համար։ Թափառակ տանդուր աննով մեկը դամարճակների հարապարակում իր խաղերն էր հնչեցնում։ Սկզբից կատարեց ծիրան աղբյուրը և նրան միացավ ամբողջ հրապարակը, հետո կնաց ճերմակ ամպերի երկիրը, բազմության կեսից ավելին ծայնակցում էր նրան, հենտևեց կնճռոտ ճրերը, հավաքվածներից լսվեց ընդամենը մի քանի արձագանք, իսկ երբ մեր բամբիրը հնչեցրեց սնամեջ թթենու մոտիվը, որը իր նրբաճաշակ մեգեդայնությամբ նմանը չուներ, ապա հավաքվածներից ոչ մի ձայն չելավ։ Տարօրինակ բան է ամբող ասածը, ինքն իրեն միտք արեց թափառակ բամբերը, ինչքան որ խորդ է մեղեդ ու կատարելությունը, այնքանով պակաս է նրա արձագանքը։ Այո, ինչքան էլ որ արտահայտիչ լինեն կտավի գույները կամ մեղեդու հնչյունները, ամբողը նրանցում տեսնում և լսում է ինքն իրեն միայն։
Սակայն պետք չէ շփոթել ամբողջ ժողովուրդը, քանզի ժողովուրդը արարող է, իսկ ամբողջը ավերող։ Ամբողջը ճապուկ ակտիվիստին է երադասում, ժողովուրդը քանքար տավանդավորին։ Ժողովրդից Թումանյան ու Կոմիտաս է ծվում, ամբողջից պողպատյա բոլշևիկներ։ Ապ ջան, քոչանա ջան, ավոր մալից ես, քեզ դուր բա, ճուճալ ապ ջան, ջանը ջան, այլետ որնե, քեզ դուր բա։ Ամբողջը շատ թե ժողովուրդ է։ Ինձ թվում է ամբողջն է շատաց է։ Սկզբից մարդ էր, ոնց որ չուանցը զինասում, հետո դարձավ ամբողջ։ Ջագի քաղաք։ Քաղաքի միջալուց ասեմ շատ է փոխվել, ոչ դեպի լավ, ցավոք։ Այդ ամբոխային նա շատացել, հետո մոռացում է մտել։ Մոռանում են մարդկանց, մեր ընկերներին, մեր կողքիներին, քաղաքի կոլորիտները։ Մոռացում իրից հետ շատ դաժան բաներ ա բերում, անտարբերություն ա բերում, որը հիմա այնպես երևում է, որ մարդկանց աչքի մեջ տարօրինակ անտարբերություն կա թեկած ամեն ինչի վրա։ Այդպես մի հատ վիճակ է, էլի, որը լավ նախանշաններ չեն։ Հլոր ցավոք վիճակը լավ չի քաղաքի։ Մի քիչ ավելի շատ ուշադիր կարելի է լինել քաղաքին ու շատ կապված հուշերի հետ, մեր կոպիտ ասած արխիվները պես չվարենք, մեր արխիվները պահենք էլ, որտեղ հետագա սերունդներին շատ է պետք, որտեղ այս քաղաքում շատ մեծ մարդիկ են ու շատ լավ տղաներ են ապրել ժամանակին, նրանց հիշել է պետք։ Կարծես մենք փոխվել ենք շատ շատ։ Ճակ քո կորուստները։ Ընկերներիս առաջերտին հետալով հասակի հետ բագաժը կորուստների ավելանում այլի։ Շատ մոտ մարդկանց, որ ձետ ամբողջ կյանքդ կիսվել ես, հիմա չկան են մարդիկ, որ հետը կիսվես, ցավոք չկան։ Հետո մեր երաժիշներից շատ լավ տղեր գնացին, Թաթուլը եկած, Սուրին, Մարտիրոսյան, Սուրուն, շատերը, մեր Մկոն, մեր հարվածային գործիքներին։ Հետալով հետ էլ եմ ասում այդ բագաժը մեծանում է ու ես ցավում եմ։ Երեխեքը Լեննադանից կանստելու։ Կար էլի, ասենք շաբաթվա մեր երեք օրը պես կպած առավում զիրիկում, դաժ առավում էր էլ էլ զավտրի կանել իրարը պամա, ու դասում է, որ պես մինչ է դրեն այդ տեպում անտանում պետք է, զավտրեքի։ Այն ժամանակները, կոմունիստների ժամանակ, տղաներ, որ հավաքում ենք, մարդկանց մի տեսակ կա, իրանք արդյունք են ուզում, ռեզուլտատ, իսկ արդյունքը պրոֆեսիոնալ երաժշտություն ստեղծելու համար վռազանալ պետք չի, իսկ մեր տղաներից շատերը վռազանում են, արդյունք է ինձ սպասում, ու շատերը շատ շատերը հիասթափվեցին, շատ շատերը
իրենց նեղ պայմաններից ելնելով հիմա դրսում են, աշխարում եք սպրված են բամբիրիսները, շատ շատերն էլ ցավոք գնացին, փոխում են իհարկե, ես արդեն որ երկրորդն է փոխում, հիմա նոր բրիգադ հետ ենք աշխատում այդպես ասեմ, ջահելներին, լավա որ տաղանդավոր եղեք են էլի հանդիպում, աշխատանք այդ կան մեզ չի, հետո որ բագաժը հնից կա, այդ ամեն ինչը կա, աշխատելը մի քիչ հեշտանում է։ Ելի նոր ճայելներ կան, ելի ախր լավ երաժիշտ որ ելի նմար, ուզում ես որ նվագի մոտ, այսկան ես հետո զգում ես որ այդ մարդուն մի ձևի պահել ապետք, շաբերգրել ապետք, այս շատ շատ էր են դրամար գնացին, դե փոխում են, միշտ է փոխում է, կետը ոնց լինում են լավ ժամանակներ, լինում են վատ ժամանակներ, լինում են և լճանում ամեն ինչ, լինում են և ծանձրանում ես ամեն ինչից, ոչինչ մարդկային մեզ ոտար չի, ինչոր չի եցպիլը կասեր։ Ճագը։ Ճագը իմ ընկերն է, ճագը իմ ճամփի ընկերն է, կյանքի ընկերը, իմ հոգսն է, իմ սերն է։ Երբեմն ինքը կարող է թվալ շատ հակասական կերպար, կարող է լինել շատ կոշտ, չոր, կտրուկ, բայց այդ ամեն ինչի տակ թաքնված է շատ նուրբ, խոցելի հոգի։ Հերո է ամբողից, շատ ուժեղ մարդ է, ուժեղ իր ներքին էներգիայով, ճագը ունի չափի զգացում, թե իր արվեստում և թե ընդհանրապես կյանքում։ Եվ երբեք չի ուզում ու պահանջում ավելին, քան այն ինչին նա արժանի է ընդհանրապես։ Չի սիրում բամբասել, չի նախանձում, երբեք որևէ մեկի տակ չի փորել,
պաշտոնի չի ձգտել, չի սողացել կյանքում, բայց իհարկե կան դժվարություններ, նման մարդու հետ ինչ կան, որ հեշտ է, կան բարդ է ապրելը, ամեն ինչ շատ սրտին մոտ է ընդունում, ու ինքը իր բնույթով հեղափոխական չէ եւ ներքին կռիվ է սկսվում, ինքն իրեն ուտում է, կռվում է ամբողջ աշխարհի հետ, աշխարհի այս անարդարությունների, այսօրվա նյութապաշտ վարքերի, համատարած անճաշակության դեմ, եւ սկսում է ինքն իրեն քայքայել, չէ՞ որ երբ որ դա ասենք բացասական վերաբերմունք որևէ բանի նկատմամբ, որը դու չես կարող հասկել կամ կառավարել, դա քայքայիչ է ուղղակի։ Դա իհարկե մենք համատեղ ուժերով հաղթահարում ենք նաեւ այդ խնդիրը։ Համատեղ ուժերով, այսինքն ինչ ենք անում, ջագի հումորը իհարկե անսպառ, անսահման հումորն է օգնում եւ մեր ընտանիքի սերը։ Այդ սերը ինչի որ ես քեզ սիրում եմ, ո սիրելիս, մեր դա դեպես չեն խոսում ենք իրար հետ իհարկե։ Սերը ընտրություն է։ Դու ընտրում ես ապրել այնպես եւ վարվել այնպես, որ ինքնըստինքյան դա արդեն սերն է հենց։ Այսինքն որ դիմացինդ լավ զգա դրանից։ Ես շատ-շատ բան եմ վերցրել իմ ուսերին եւ դա արել եմ գիտակցաբար։ Սկզբում երևի ենթագիտակցաբար, իսկ հիմա ես ուրախ եմ, որ դա այդպես է եղել։ Բոլոր տեսակի հոգսեր ընտանեկան իմ ուսերին է եղել։ Ջագը պաշտպանն է եղել ընտանիքի ճիշտ ապրելով, իր ճիշտ ընտրություններով, բայց մնացած հարցերը կենցաղային եւ այլն ես իմ վրա եմ վերցրել ու շատ ուրախ եմ, որովհետեւ մտածում եմ, Աստված իմ, եթե ես դա այդպես չանեի, տեսնես որ երկը հիմա չէր լինի։ Խաղալիքները կամ դղյակը կամ օրերը, որ երկը չէր լինի հիմա, ու դրա համար շնորհակալ եմ, որ ինչ որ բան ես արել եմ, գոնե կողքից է։ Կարող է սասագործ մորս բանա։ Բահո։ Որն է կարևորը։ Լավ երկ, երկ ամենակարևորը այս կյանքում։ Ճակ, որն է կարևորը։ Թե ջան գորդին մի օկարծես, կարևորը որն է, օգին։